Արդեն երկար տարիներ Նունուֆար Գրիգորյանը անկախ հանգամանքներից ու եղանակային պայմաններից անգամ ամռան շոգին շաբաթվա օրերի մեծամասնությունն անցկացնում է թոնրի թեժ կրակի կողքին։ Նրան է վստահված Ուժանից գյուղին հացով ապահովելու պատիվն ու պատիժը։ Հաստխող չկար, դե գյուղում էլ ուրիշ թխող չկար, փորձանում սկզբից ստացել։ Մի քանի հատ մտցալ մեջը, հետո սկսալ փխել։ Երկու գյուղեր մի թխում են, Ուժանի եղվա։ Հաց թխելը Ուժանիսի տնտեսուհիներից մի ողջ օր է խմում։ Այդ ընթացքում հասցնում են հոգնատանջ լինել, բայց լավաշ օգտագործելուց հրաժարվելու միտք անգամ չունեն։ Մի օր թխում ենք, ամբողջ ամիս ուտում, մեկնաբանում են նրանք։ Թթխմորով պատրաստված լինելու շնորհիվ հացը երկար է պահպանվում և շատ օգտակար է մարսողության համար։ Խմբի կանայք լավ գիտեն իրենցից ով է ամենաձիգ խմորը հունցում, լավ գնդում ու գրտնակում, և ըստ վարպետության էլ բաշխում են աշխատանքը։ Սակայն հացթուխն անփոփոխ է, ընկերուհիները վստահեցնում են, Նունիկի թեթև ձեռքով թխված լավաշի համն ուրիշ է։ Հիմա այնքան շատ չեմ թխում, բայց սկզբից համարը ամեն օր։ Մի քիչ առողջությունները չի։ Էլի թխում եմ, էլի, ուժը չափով թխում։ Իսկ ովքեր չեն թխում, կեսօրին հավաքվում են գյուղի տաղավարում և սպասում քաղաքից իրենց հաց բերող մեքենայի ժամանելու։ Հենց այս ընթացքում էլ հոգցաշատ գյուղացիները հասցնում են միմյանց հետ մտքեր փոխանակել, հիշել անցած գնացած օրերը և հաղորդել հեռուստացույցից իմացած վերջին լուրերը։ Մենք էլ նրանց հետ զրույց սկսեցինք, խնդրելով պատմել գյուղի մասին։ Ուժանիսցիների նախնիները եկել են Ղարաբաղից և 3 անգամ փոխել են գյուղատեղին։ Ես տոյանի առաջինը Շենատող, Շենատող կոչող հանդամասում, դա եկեղեցյունը։ Մոտավորապես 1000 ըստ նոր իմացածի 1830, 800-ից հետո մինչև 835 թվականն է կառուցված Շահաբասի օրոք։ Շահաբասի մահվանից հետո գյուղ տեղափոխվել է այս տարածք։ Այդ ժամանակահատվածում գյուղը մտնում էր Քաշունիկ գավառի կազմի մեջ։ Ստեփանոս Օրբելյանի մոտ այն հիշատակված է Վաժունիկ անվամբ։ Հին հայերենում Վաժ նշանակում էր աղոթք, իսկ Վաժունիկ՝ ենթադրաբար աղոթատեղի։ Անվանման այս ձևը պահպանվել է բարբարային արտասանության մեջ՝ Վժենիս։ Թեև գրական Ուժանիս տարբերակը գյուղացիներին ոչ մի իմաց չի հուշում, դա բոլորովին չի խանգարում հպարտանալ ողջ հանրապետությունում չկրկնվող տեղանունով։ Արդեն 7-րդ մնամբ տեղափոխված է, միշտ էլ եղել է Ուժանիս, առաջվա տեղերը կոչում Ուժանիս, տեղել է Ուժանիս, երևի Հայաստանը միակ անունով գյուղնա ոչ չի կրկնվում, ու կարելի ասած բոլորս էլ պատկերում ենք, որ այդ անունը ոնց որ հնչեղ է, լավ նենց, հա, մեզ համար մեծ պարծանքա, որ Ուժանիսա կոչում, մենք էլ Ուժանիսցիներ ենք։ Ուժանիսը համարվում է ծերացած համայնք, թվով 136 բնակիչների ստվար հատվածը 60 անց մարդիկ են։ Նրանք ծնվել, հասակարել, կրթվել ու դաստիարակվել են խորհրդային միությունում, ու մինչև հիմա պահպանում են այդ բարքերի թելադրած մտածելակերպը։ Այստեղից էլ գալիս է թերահավատ վերաբերմունքը եկեղեցու հանդեպ, և շատերի համար այն շարունակում է ընկալվել որպես կոլտնտեսության նախկին պահեստ։ Եկեղեցին կառուցվել է 1873 թվականին Սուրբ Հովհաննես եկեղեցին, 2009 թվականից հասնվել է Մայր Սուրբ Եշմիածնին,
Երկու տարի առաջ վերանորոգվել է համայնքի միջոցներով վերանորոգվել է եկեղեցու տանիքը ու մոտակա երեք ամիսների ընթացքում շրջակա տարածքը կբարելավի և իր տեսքը կունենա։ Դե մանկությունից ինձ բացատրած չեմ, որ եկեղեցի մտե կնքվե վերջի իմաստը ինչա ինչի, դրա համար էլ ես ձևի ես մտած չկա։ Դպրոցական ժամանակին չեմ բերել, ցույց չեմ տվել։ Դպրոցական ժամանակը զրուցել չեմ, որ եկեղեցին ինչա, ինչի համար է։ Ես ծնե տենց եմ ես, մեծացել տենց էլ ասում եմ։ Եկեղեցում այցելություններ սկսվում են ամռանը, երբ գյուղ են վերադառնում քաղաքում ապրող ուժանիստիները։ Մինչդեռ հիմնական բնակիչները շարունակում են ափսոսալ պատանեկան տարիքում չստացած քրիստոնեական գիտելիքների համար ու խոստովանում, որ երբ հազվադեպ առիթների ժամանակ գյուղ քահանաներ են գալիս, նրանց վարած եկեղեցական ծեսերից ոչինչ չեն հասկանում, իսկ մանուկների բացակայությունը անհնար է դարձնում ավանդույթի սկզբնավորումը։ Եղել եմ երկու անգամ, այդ օրնած ջուրա տվել բան, բայց մարդ կա խմում ասենք հավատով իրոք, մարդ կա չի հավատում, հիմա դա սենց մենակ իմ ասելով չի, ես կա ասում եմ հավատում եմ, բայց հավատալը ես իմ ներսում հավատում եմ, ասենք պետի արողություններ լինի, որ ասենք ավելի հաճելի լինի, ավելի լավ ստացվի, դեռ մարդ չկա, որ աստծուն չհավատի, աստված Աստծո կամուրջ ենք մենք ստեղծված, հնարավոր չի, որ չհավատանու։ Գյուղն էլ երեխա չկա, որ երեխան է գոնե 5-6 հոգի էլի բերեին, այդ երեխեքն էլ գյուղում ապրեին, հնարավոր է, որ այդպես շարունակի, դե սենց էլ ավարտում, մեր վերջը։ Ասվածից հետո կարող է կարծիք առաջանալ, թե ուժանիստիներն անհավատ են, բայց դա ամենևին այդպես չէ։ Ավելին, երբ սովետական կառավարությունը ժողովրդին արգելեց աղոթելու համար եկեղեցու շեմից ներս մտնել, մարդիկ սկսեցին հավատքի տաճար փնտրել բնության մեջ, ու երբ նկատեցին, որ աղբյուրի գլխին աճած հաստաբուն հացեն ու ճյուղերը խաչ են հիշեցնում, սկսեցին սրբացնել այն ու դրա զորությանը հավատալ ողջ էությամբ։ Ծառը կոչում է ինքը խաչ, սրբությունը ամբողջ գյուղի բնակության համար, մեծից փոքր, երեխա, թե մեծ, այս ծառին որպես սրբություն միշտ հարգել է, նույնիսկ կոտրված ճյուղը, կոտրված նա թափված տերև հավաքում է ծառի տակ, չի տեղափոխում ոչ մի տեղ։ Գյուղի ամենանշանավոր հատվածում է գտնում զույգ աղբյուրների վրա, աղբյուրը կոչում է ադուն աղբյուր, որը երևի հնուց օգտագործված ադի բառը դեր բարից է գալիս։ Աղբյուրի մոտ նենց հատվածա, այնպիսի հատվածա, որ միշտ էլ հով է լինում ու ցանկացած ժամի, որ օրվա այն ամենատոտ տաք ժամին էլ ես ծար ես տվերը միշտ հավաքատեղի է եղել գյուղացիների համար։ Գյուղում այսօրվա դրությամբ ճիշտ է արդեն մարդ քիչ է, շատ քիչ են հավաքում ծառի տակ, բայց էլի առիթի դեպքում ավելի նախընտրելի է գյուղացիների համար այս խաշ ծառը, այն հավատացյալները ավելի շատ իրենց մատաղները, իրենց մոմը վառում են այս ծառի տակ, քան եկեղեցու տակ։ Այս ծառը բնական տված խաչը գյուղացիների համար նույնիսկ է վկայում ծառի ճյուղերի դասավորությունը։ Աղբյուրը կառուցվել է շատ վաղուց։ Ուժանիսում արդեն չեն հիշում տարիթևն ու կառուցողին։ Միայն գիտեն, որ նավի համար պատնեշ են ծառայել գյուղի 5 գերեզմանատեղից բերված շիրմաքարերը։ Այն տարիներին թերևս մարդիկ չէին գիտակցում, որ դա սրբապղծություն է։ Հին ուժանիսցիների հանգստարանն այսօր էլ խախուտ է։ Տապանաքարերը ընկած կամ լավագույն դեպքում թեքված են։
Ու թեև գյուղացիներն այժմ արդեն հասկանում են դրանց մշակութային արժեքը, բայց միևնույն է, չեն հասցնում պատշաճ ուշադրության արժանացնել, ինչը լիովին ըմբռնելի է։ Ծանր կյանքն ու աշխատանքով հագեցած ժամերը պարզապես չեն ընձեռում այդպիսի հնարավորություն, ու գյուղացին, օրինակ տապանաքարերի տարածքը մոլախոտից մաքրելու փոխարեն, նախընտրում է հնարավորինս արագ ավարտել հունձը, որպեսզի եղանակի անսպասելի փոփոխությունից անասունները չտուժեն։ Խոտի որակից կատուղը ավելի լավ լինում, չեմ համորակ խոտից։ Բայց ոտ է ցավակում, կանաչ վիճակում ավելի լավ լինում, չեմ ոչ որանում անձրև թակում անկանից մինչ, այլ է պճարմանի խոտը, դրա համար աչեմ տում, կատատուղություն չկա։ Ուժանիսի համայնքը ագրոտեխնիկա չունի և երբ գալիս է խոթարքի ժամանակը, մեծ տարածքները հնձելու համար հարկ է լինում խնդրել հարևան գյուղերի մեքենաները, բայց մարդիկ հիմնականում նախընտրում են բանեցնել գերանդին ու կատակում, որ այդպես հնձելից միաժամանակ մարմնամարզությամբ են զբաղվում, ապացուցված է, գերանդիով աշխատելիս ակտիվ գործում են մարդու բոլոր մկանները, իսկ խոտի անհրաժեշտ պաշարի չափսը կախված է անասունների գլխաքանակից։ Մի անասունին 152 խոտը, մի անասունին էլ է, դնայության անասունին պարում, ինչ կանում, այս գումարում կոշում էլ է, հավաքում է ես նորմը։ Երեկ ատ մեծագուլուխը ոշում, խոշրա մի 4-տ է որտը։ Գյուղն ունի ընդարձակ արոտներ, սա թույլ է տալիս տարեց տարի զարգացնել անասնապահությունը։ Միջին հաշվով Ուժանիսում յուրաքանչյուր 2 բնակչին 1 կով է բաժին հասնում, ինչ խոսք, կատնամթերքն անպակաս է գյուղացիների սննդակարգից, այդ պատճառով տարիքն առնելուց հետո էլ առողջ են ու աշխատունակ, համոզված են տեղացիները։ 5 լիտր առավոտ են քտում, 5 նայրիկ են քտում, 10 լիտր կաթ են քտում, պանիրի քանում, մածոն է քանում, պաշվետյան է ջիգրա, գյուղացին շպիտյան է, դիալի է, դենքա հերքում ոս պանչան ու այկսում չան։ Գյուղական խաղերքի տողերը բոլորս էլ անգիր գիտենք, բայց ավտոմատացված արտադրության մեր ժամանակներում քչերին է հայտնի, ինչ տեսք է ունեցել ավանդական խնոցին։ Ուժանիսում մեզ բախտ վիճակվեց հյուրընկալվել Նինա Ծատուրյանին։ Պարզվեց, նա դեռ աչքի լույսի պես պահպանում է տատիկից իրեն մնացած խնոցին։ Տիկին Նինան այնքան բարի գտնվեց, որ համաձայնեց մեր հերոստո դիտողին ցույց տալ, թե ինչպես էր հնում պատրաստվում մեր պապերի սիրած ըմպելիքը։ Խնեցին սահին սովորութ հաջիկ էր, բայց ներկա մոմենտում մեկ գիտություն ենք զարգացած, մենք ալիս խնեցի ավ հարում չի, էլեկտրական մաշիները վելվացք կլա առաջանում, բայց թազա ոչ լվացքի մեկենան, թազա առնարձը խնեցի եք սարկաս, դրանա խնեցին հարումուկ, իսկ որպիսի իսկական մարդակյամ օրինակոն աղանին պեն են վաղտի ասումը խնեցու թան, ես խնեցի մեկ-մեկ օգտագործում թանում անում, տալիսիմ իրանց և ասում թա խնեցու թանում, ձեզ անուշնի։ Հյուրասել լինելը գյուղում սերնդեսերունդ եկած ավանդույթ է։ Ուժանիսցու օջախից ներս մտնող առանց մեծարվելու չի հեռանա։ Հյուրին պատվում են կենացներով ու հյուրասիրում իրենց լավագույն ուտեստները, իսկ հեռանալուց խնդրում կրկին այցելել։ Ամռան ընթացքում տանտիրուհիները կենցաղում շատ են օգտագործում բանջարեղենից ու կանաչեղենով պատրաստված կերակուրդներ։ Դե ընդհանրապես բանջարեղենը լավ է, էլի օգտակար է ամեն ինչի համար։ Դրանը դիք օգտագործում, առողջարար է, ամեն ինչ ծապահով,
Գնավորն չկա, պեն չկա, թարմ քաղմուկ, թարմ դին։ Մաքուր։ Հոսող ճուրնակա։ Մաքուրը սարքում։ Աջուի քավալոտում։ Մարուսյա տատիկի սիրված զբաղմունքը այս ամիսներին թալ տապակելն է։ Իր ուտեստների հաջողության գաղտնիքն այն է, որ վերջում ավելացնում է տարբեր համեմունքների հետ խառնված չորացած կանաչին։ Ասում է, որ դա թալի յուրատեսակ համ է հաղորդում։ Դե, բոլորը կայլ չն է դիասին։ Մարդկասիրում չի, մենք ինթորմ սիրում չի։ Բայց մուկ սիրում ենք։ Մարդկասիրում չի։ Մինչև 1991 թիվը Ուժանիսը գտնվում էր Եղվարդի գլխորդի կազմում։ Այդ տարիներին գյուղը ծաղկում էր ապրում։ Կոլտնտեսության աշխատակիցների համար կառուցվում էին հարմարավետ քոթեջներ։ Գործում էին դպրոցն ու մանկապարտեզը։ Անկախությունից հետո սկսվեց Արցախյան պատերազմը, եւ Ուժանիսը սահմանի մոտ գտնվելով զգալի տուժեց։ Իսկ դպրոցի փակվելուց հետո սկսվեց արտագաղթը։ Այժմ քայլեր են ձեռնարկվում բնաջնջման եզրին կանգնած գյուղի, սակավ բնակիչների ապրուստը ինչ որ չափով բարելավելու համար։ Գյուղում երեխաների թիվը շատ-շատ պակասացված է և ի պատճառ դպրոցի։ Չկա դպրոց, 2 կիլոմետր հատված երեխաները հաճախում են Եղվարդ համայնք։ Դե նա յուրաքանչյուր ծնող ինձ թվում է չի թույլատրի, որ դուք տեսաք անտառի միջով անցնելու 2 կիլոմետր հատված չեն կարողանում աճել։ Դրա պատճառով երեխաների մեծամասնությունը հաճախում է Կապանի դպրոցում։ Այս տարի մոտ 21 ամիս առաջ մենք ուզեցինք 3 կարևորագույն խնդիր գյուղամիջյան ճանապարհների շեբենապատում, որ շատ վատ վիճակում էր, և 2 դաշտամիջյան ճանապարհներ յուրաքանչյուր 3 կիլոմետրանոց հատված, գյուղացին դժվար էր բերք հասնում գյուղ, իսկ այս պայտրությամբ շատ լավ վիճակում է և նորմալ ձևով գյուղացին իր բերք հասնի այստեղ։ Ասեմ, որ սեն շարունակվի, գյուղը մինչև 5-10 տարիների ընթացքում ընդհանրապես գյուղը ես ապագան չեմ տեսնում, և այս խնդիրները, երբ որ չլուծվի, կառավարությունը պետք է հնաբեր այս խնդիրների մասին մտածի, այս արտագաղթը կանգնեցնելու համար։ Եթե չկանգնեցնի, գյուղը 5-6 տարիների, 10 տարիների ընթացքում այս համանակից գյուղը չենք տեսնում։ Բայց գյուղում չեն պատրաստվում հանձնվել ու զենքը վայրտնել։ Համայնքի ղեկավարը վստահեցրեց, անելու են ամեն ինչ գյուղը փրկելու համար։ Վերջերս նորոգվեց գյուղապետարանի շենքը ակումբով ու գրադարանով հանդերձ, և գրքերը դեռ չեն դարձվել դարակներում։ Գրադարանը վերջնական տեսքի կբերվի մինչև հովեքների գալը։ Իսկ սեպտեմբերի սկզբին կասֆալտապատի գյուղ բերող ճանապարհը, և Ուժանիս հասնելը ավելի դյուրին կլինի։ Մենք գյուղից հեռացանք տանելով մի կարծիք։ Ջուրն այստեղ առատ է, մրգերը հյութեղ։ Մարդկանց բարությունը իրենց ջրի պես անսահման, հոգիները պարզ, իսկ վերաբերմունքը մրգի պես քաղցի։